Յուրաքանչյուր տարիքային հավաքական գլխավորելը իրանից բնականաբար մեծ պատասխանատվություն է ենթադրում։ Պատրաստ եմ կրել այդ պատասխանատվությունը ու մեր ազգը պատվով ներկայացնել։ Հիմնական խնդիրն է հնարավորինս լավ հանդես գալ գալիք մրցաշարերում ու լավ կադրեր տրամադրել ազգային թիմին, պատրաստ եմ։ Մինչ այս հավաքը ունեցել ենք եռօրյա սելեկցիոն հավաք, որի ընթացքում ծանոթացել եմ ֆուտբոլիստների հետ, չնայած մինչև այդ էլ մեծ մասին ճանաչել եմ, բայց հիմա կարող եմ ասեմ, որ լիովին ծանոթ եմ ու ճանաչում եմ թիմին։ Ես համատեղելու եմ աշխատանքը նաև որպես ազգային հավաքականի գլխավոր մարզչի օգնական ու ինձ թվում է այդ փաստը կօգնի ինձ հետագայում 19-ների հավաքականում ավելի լավ արդյունքներ գրանցելու համար։ Հավաքի ընթացքում ունենալու ենք երկու ընկերական խաղ Վրաստանի դեմ, որը ի դեպ ընդգրկված է մեր նույն խմբում հոկտեմբերին կայանալիք խաղերին։ Հետևաբար շատ կարևոր են այդ խաղերը մեր համար, իսկ թվում է այդ խաղերը ավելի կընդգծեն մեր ուժեղ ու թույլ կողմերը։